Կարտոֆիլի հյութ բուժում է ամենաբարդ հիվանդությունները։ Սիրելիներ, երբեմն օգտագործում ենք շատ կերակրատեսակներ, որ նույնիսկ չգիտենք, թե ինչ կան սննդարար, ինչ կան արժեքավոր, ինչ կան հիվանդություններ է բուժում, որ նույնիսկ չգիտենք։ Եվ մենք ավելի շատ մեր գումարը ծախսում ենք դեղերի վրա, քիմիական միջոցների վրա, քիմիա ենք ստանում, բայց չգիտենք, թե ամենապարզ, ամենահեշտ տարբերակով կարող ենք բուժվել ամենադժվար, ամենածանր հիվանդություններից։ Իսկ ինչպիսի հիվանդություններից կարող ենք բուժվել, ես հիմա կթվարկեմ մոտ 20 հիվանդություններ, որոնցից կարող ենք բժշկվել։ Իսկ այժմ լսենք։ Երբևէ լսել եք, որ կարտոֆիլի հյութն ունի բազմաթիվ սննդարար հատկանիշներ, որոնք ճիշտ օգտագործման դեպքում կօգնեն բուժել մի քանի հիվանդություններ։ Առաջին, հյութը հրաշալի կերպով բուժում է։ Առաջին գաստրիտը, կարտոֆիլի հյութը խառնեք 1 լիտր ջրի մեջ եւ խմեք ամեն օր ուտելուց 30 րոպե առաջ։ Ամենաքիչ ծախսատար դեղամիջոցը։ Երկրորդ, ստամոքսի խոց։ Լանչից եւ ընթրիքից առաջ 50 միլիգրամ կարտոֆիլի հյութ խմեք։ Երրորդ, այրան մեջ շաքարի մակարդակը։ Կարտոֆիլի հյութը օգնում է կարգավորել այրան մեջ շաքարի մակարդակը, այն նաեւ հրաշալի օգնում է թոքերի հիվանդության դեպքում։ Եվ օգնում է շաքար ունեցող մարդկանց եւ նաեւ օգնում է թոքերի հիվանդության դեպքում։ Քաղցկեղածին հիվանդություններ։ Բրոյսովի թերապիան Ռուդոլֆ Բրոյսովն ավստրիացի գիտնական էր, որը պնդում է, որ քաղցկեղը կարելի է բուժել 42 օրվա ընթացքում, բանջարեղենային հյութի եւ թեյի միջոցով։ Քաղցկեղի դեմ պայքարելու արդյունավետ թերապիան է, որի բաղադրության մեջ կարտոֆիլ է մտնում։ Հաջորդը, լյարդի, սրտի հիվանդությունները, հաճախակի գլխացավերն ու կանացի ցավերը։ Կարտոֆիլի հյութը նաև հրաշալի է վերը նշված բոլոր հիվանդությունների ժամանակ։ Թե լյարդի, թե սրտի հիվանդությունների ժամանակ, գլխացավերի, կանացի ցավերի համար չափազանց առողջարար է, երբ որ մենք օգտագործում ենք կարտոֆիլի հյութ, այսինքն ամեն օր կարող ենք պարզապես 1 սուրճի բաժակ կարտոֆիլի հյութ խմել։ Չափազանց գերազանց ազդեցություն կունենա։ Դե բնական է, ինչ Աստված ստեղծել է, միայն բարի է ստեղծել, միայն լավն է ստեղծել մեր բոլորիս կյանքում։ Հաջորդը, ինչպես պատրաստել հյութը։ Հյութը ինչպես կարելի է պատրաստել։ Նախ լվացրեք կարտոֆիլը եւ հրացրեք վրայի կանաչ հատվածները։ Ապա գցեք հյութ քամիչի մեջ եւ 1 րոպեից քիչ հարեք։ Հիշեք, որ այն պետք է խմել թարմ վիճակում։ Եթե ցանկանում եք համը փոխել, կարող եք ավելացնել մեղրը կիտրոնի, հյութի, գազարի կամ խնձորի հետ։ Ուրեմն այսքանը ինչպես կարելի է հյութը պատրաստել, ես նորից ձեզ համար կծանոթացնեմ եւս 10 առողջարար հատկությունների հետ, որ կարտոֆիլը օգնում է մարդկանց։ Հիմա 10 առողջարար հատկություններն էլ ձեզ հետ ծանոթացնեմ։ Կարտոֆիլի հյութը մտնում է ամենալավ տեղերի ցուցակի մեջ։ Այս միջոցը օգտագործվել է հին ժամանակներից, այն հասանելի է բոլորին։ Իսկ կարտոֆիլի հյութի օգտակար հատկությունների մասին նույնիսկ խոսք չկա։ Կարտոֆիլի հյութը բարձրացնում է դիմադրողականությունը։ Կարտոֆիլի հյութի մեջ պարունակվում է վիտամին C, որն նպաստում է իմունային համակարգի բարձրացմանը։ Իմունային համակարգի բարձրացման համար օրական 1 բաժակ կարտոֆիլի հյութը բավական է։ Երկրորդ, արագացնում է մազերի աճը։ Գեղեցիկ մազերի գաղտնիքը բացահայտ է։ Մի քանի մեծ կարտոֆիլից ստացված հյութը քսեք մազերին եւ մերձեք գլխի մաշկայթութով։ 20 րոպեից լվացրեք մազերը։ Այս դիմակը արեք շաբաթական 2 անգամ եւ արդյունքը երկար սպասեցնել չի տա։ Երրորդ, լավ խոնավեցնում է մաշկը։ Կարտոֆիլի թարմ քամած հյութը շատ լավ խոնավեցնում է մաշկը։ Կարտոֆիլից ստացված հյութը բամբակյա սկավառակի օգնությամբ քսեք չոր մաշկին եւ կտեսնեք, թե ինչպիսին է այն փափկում կամ ինչպես է այն փափկում։ Չորրորդ, հանում է մեջքի եւ հոդային ցավերը։
Տեսեք շատ կարևոր է սա մեր բոլոր կանանց համար, որովհետև անդադ մրսում ենք, մեջքերս է ցավում, հոդերս է ցավում եւ սա շատ լավ արդյունավետ միջոց է։ Այս պտուղի հյութը շատ լավ հակափորփոքային միջոց է։ Այն օգտագործում են նաեւ արթրիտի բուժման համար։ Հոդային ցավերի դեպքում օրինակ կարելի է պարզապես թաթախել կարտոֆիլի հյութի մեջ եւ քսել հոդերի վրա, որտեղ որ հիմնականում ցավում է։ Լավացնում է սրտի աշխատանքը։ Կարտոֆիլի հյութը շատ լավ է սրտի առողջության համար, քանի որ այն օրգանիզմից դուրս է բերում խոլեստերինը։ Ուրեմն ինքը պաշտպանում է խոլեստերինից մեր օրգանիզմը։ Լավ միջոց է երեսի խնամքի համար։ Ձեզ ենք առաջարկում ունիվերսալ դիմակ, կարտոֆիլի հյութը քսեք երեսին եւ պարանոցի հատվածին։ 30 րոպեից դիմակը մնացորդներից հեռացրեք գոլ կաթի մեջ թրջած բամբակյա սկավառակների օգնությամբ։ Լվացրեք գոլ ջրով, այնուհետև եռացրած, բայց սառը ջրով։ 7. Լավ միջոց է գաստրիտի բուժման համար։ Այրոցն ու գաստրիտը բուժում են ցիկլներով։ 10 օր օգտագործելուց հետո 10 օր դադար տալ։ Նախաճաշից կես ժամ առաջ պետք է խմել 1 բաժակ կարտոֆիլի հյութ։ Հիմնականում ավելի լավ է խորհուրդ է տրվում, որպեսզի երբ որ մենք խմում ենք կարտոֆիլի հյութը, 1 սուրճի բաժակ, հիմնականում 1 սուրճի բաժակ է նշված, լավ կլինի, որ մենք մեր դադար ստամոքսին խմենք, որպեսզի ինքը կարողանա ազատ իր գործը կատարի։ Լյարդի եւ լեղապարկի աշխատանքի համար կարտոֆիլի հյութը շատ լավ մաքրում է լյարդը եւ լեղապարկը տոքսիններից։ 9. Լավացնում է մարսողությունը։ Եթե խնդիրներ ունեք աղեստամոքսային համակարգի հետ, մասնագետների պնդման պարբերաբար օգտագործման դեպքում անցնում է փքվածությունը, փորլուծությունը եւ սրտխառնոցը։ Տեսեք ինչքան բաների դեմ է պայքարում։ Օգտագործում են փքվածությունը, փորլուծությունը եւ սրտխառնոցը։ Օրինակ շատ հաճախ երեխաների մոդել են առաջանում սրտխառնոցներ, հատկապես ին մոդել է առաջանում, երբ որ մեքենայի մեջ շատ ենք նստում, կամ գազելի, կամ ավտոբուսի այդ երկար ընթացքի ժամանակ կարող է մեր մոտ սրտխառնոց առաջանալ։ Օրինակ կարող ենք դրանից առաջ, երբ որ գիտենք, որ երկար ժամանակով ենք դուրս ելնելու, կարող ենք 1 սուրճի բաժակ կարտոֆիլի հյութ խմել։ 10. Էներգիա է տալիս։ Եթե պարբերաբար կարտոֆիլի հյութ խմեք, ապա կզգաք ձեզ ավելի առույգ։ Սիրելիներ, այսքանը ինչ կցանկանայի կիսվել ձեզ հետ կարտոֆիլի օգտակար, կարտոֆիլի ներողություն հյութի օգտակար հատկությունների մասին։ Իսկ այժմ կցանկանամ, որպեսզի դիտենք, թե ինչպես կարող ենք ավելի մանրամասն կարտոֆիլի հյութ ստանալ։ Դիտենք տեսանյութ։ Հիմա պատրաստենք կարտոֆիլի հյութ։ Ես ձեզ պատրաստման պարզ տարբերակներ կասեմ, միգուցե շատերը գիտեք, ես շատ քիչերի համար եմ ասում, որոնք միգուցե չգիտեն։ Ուրեմն նախ կարտոֆիլը կարող ենք մաքրել, կեղևազրկել եւ վերածել այսպիսի փոքր կտորների, եթե անցկացնում ենք բլենդերով։ Որովհետեւ բլենդերի մեջ ես ասեմ, որ եթե Էլի եմ նշել, եթե խոշոր ենք տեղադրում, պինդ ասենք գազարը, կարտոֆիլը, միգուցե բլենդերը փճանա։ Դրա համար միշտ աշխատեք մանր կտորների վերածել կարտոֆիլը։ Այնուհետև լցնում ենք բլենդերի ամանի մեջ։ Իսկ եթե քերիչով անցկացնում ենք, որպեսզի հյութ ստանանք, պարզապես վերածում ենք այսպիսի սրանով ենք քերիչով անցկացնում, որպեսզի վերածվի փափուկ զանգվածի, որից էլ կարողանանք հեշտությամբ հյութ քամել։ Ուրեմն հիմա տեսեք ինչպես ենք անում։ Հիմա տեսեք կարտոֆիլը արդեն մաքրել, լավ լվացրել եմ, կտրատել եմ, լցնում ենք բլենդերի ամանի վրա կամ ես բլենդերներից է ինչ բլենդեր որ ունեք, դրանով կանեք, մի փոքր կարող եք վրան ջուր ավելացնել։ Ջուրն էլ է շատ օգտակար, երբ որ մենք խմում ենք առավոտ կանուխ մեր սոված փորին, ինքը մաքրում է ամբողջական օրգանիզմը, ինչպես նաև կարտոֆիլի հյութը, ես արդեն այդ մասին շատ մանրամասն ընթերցեցի։ Հիմա սրանք միասին կհարեմ, կվերածեմ պուրեի։ Տեսեք ինչ շատ արագ խառնում է, երբ որ ջուր է լինում, շատ արագ վերածում է պուրեի։
դեպքում, երբ որ ջուր եք ավելացնում, կարող եք մեկ սուրճի բաժակի փոխարեն օրեգան պարզապես խմել 2 սուրճի բաժակ կամ մի փոքր մեծ բաժակ։ Տեսեք, մեր պուրեն արդեն պատրաստ է։ Ես ձեզ ասեմ, երբ որ հիմա կքամենք սա մաղիչի օգնությամբ, դե մաղիճով կանցկացնենք պուրեն, ինքը շատ շուտ կքամվի, մի փոքր շատ լցվեց, ոչինչ, դուք այնպես արեք, որպեսզի քիչ լցվի, իսկ պուրեն ինչ կանեմ, պուրեյով ես կպատրաստեմ կոտլետներ, այս պին զանգվածով շատ հիանալի կոտլետներ է լինում, ես էլի եմ պատրաստել տեղադրել, այսօր էլ մի փոքր այլ տարբերակով եթե հասցրի, նորից կպատրաստեմ, կտեղադրեմ, որպեսզի դուք տեսնեք ինչպես կարելի է կարտոֆիլով հիանալի կոտլետ ստանալ։ Հյութը մենք օգտագործում ենք առողջության համար, որը չափազանց առողջարար է, իսկ այս պուրեն կարող ենք պատրաստել պարզապես հիանալի համեղ կոտլետներ, շատ փափուկ, շատ լավ է ստացվում, ես կպատրաստեմ, դուք կտեսնեք։ Այդ կլցնենք այստեղ, մնացածը էլի նմանապես նույն ձևով կանենք կստանանք։ Այսպիսով արդեն մեր կարտոֆիլի հյութը պատրաստ է, այստեղ ունենք կարտոֆիլի պյուրե, այստեղ էլ կարտոֆիլն է, որից ստացել ենք այս պյուրեն և հյութը։ Այսքանը սիրելիներ ինչ կցանկանայի կիսվել ձեզ հետ պատրաստման ձևի հետ կապված։ Կարտոֆիլով այս պուրեի հետ, այս մնացած զանգվածով կպատրաստենք այսօր կոտլետներ, որոնց հետ կաշխատեմ այսօր պարտադիր ձեզ հետ կիսվել, իսկ հյութն էլ պարտադիր պատրաստեք և ամեն օր խմեք, այնպես որ այն ինչ նորից եմ կրկնում, Աստված է ստեղծել միշտ ավելի բարի է և ավելի առողջարար, սննդարար, վիտամիններով հարուստ է, ինչը պատերազմում է հազարավոր հիվանդությունների դեմ։ Սիրելիներ, այսքան ինչ կցանկանայի կիսվել ձեզ հետ, ովքեր բաժանորդագրված չեն մեր ալիքում, պարտադիր բաժանորդագրվեք, սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ օգտակար որևէ տեսանյութ բաց չթողնեք, ինչպես նաև չմոռանաք կիսվել մյուսների հետ էլ, թող մյուսներն էլ գիտենան, որ կարտոֆիլը կարող է պատերազմել հարյուրավոր հիվանդությունների դեմ։ Մնացեք մեզ հետ։